Արմթեք 5-րդ համաժողովի շրջանակներում Հայաստանի Հանրապետության վարչապետին Սարգսյանը հանդիպեց Սան Ֆրանցիսկոյի հեղինակավոր համալսարաններում սովորող հայ ուսանողների հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին Հայաստանի կառավարության հետ իրականացվող ծրագրերում երիտասարդների ներգրավվածության եւ հետագայում նրանց փորձը հայրենիքում կիրառելու առնչվող հարցեր։ Տիգրան Սարգսյանը համաժողովի արդյունքներից գոհ է, ըստ նրա այն հրաշալի հնարավորություն է տալիս IT հանրությանը ներկայացնել Հայաստանի ձեռքբերումները, ներուժն ու ապագայի ծրագրերը։ Նաեւ մեզ համար կարևոր է դա, որովհետև մենք հասկանում ենք, թե տեղեկատվական տեխնոլոգիաները ժամանակակից աշխարհում ինչպես են զարգանում, ինչ առաջնահերթություններ կան, Հայաստանը որ հարցերի վրա պետք է կատարի շեշտադրումը եւ որոնք են լինելու մեր հարաբերական առավելությունները։ 5-րդ համաժողովին Հայաստանը ներկայանում է բարձր տեխնոլոգիաների բնագավառում լուրջ ձեռքբերումների մասին հստակ գնահատականներով։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը արդեն իսկ շոշափելի ազդեցություն է թողում համախառը ներքին արդյունքի վրա մեր երկրի, հասել է 5%-ի։ Այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը համադրելի է հանքահումքային արդյունաբերության հետ եւ ի շնորհիվ այն ջանքերի, որ գործադրվել են այս տարիների ընթացքում։ Արմթեք 5-րդ համաժողովի ընթացքում 4 համաձայնագիր է ստորագրվել, որոնցից յուրաքանչյուրը հստակ ներդրումային ծրագրեր են երաշխավորում։ Սա ըստ պատասխանատուների անցած տարիների ընթացքում իրականացված աշխատանքների ամենամեծ գնահատականն է։ Այս պայմանագրերը վերաբերում են թե առանձին կենտրոնների եւ ներդրումային ծրագրերի և թե կոնկրետ արտադրությունների Հայաստանում հիմնելու։ Մասնավորապես ստորագրվեցին պայմանագրեր Intel ընկերության հետ, ստորագրվեց Corporation America-ի հետ պայմանագիր Հայաստանում չիպերի արտադրության հիմնադրման, այսինքն նստեյության մենք նոր մակարդակի վրա ենք բարձրացնում այս ոլորտը։ Տիգրան Դավթյանի խոսքերով ստորագրված համաձայնագրերից յուրաքանչյուրը բարձր տեխնոլոգիաների զարգացման բնագավառում հստակ արդյունքներ են երաշխավորելու, դրանցով նախատեսվում է հիմնել նոր ձեռնարկություններ, այդպիսով ստեղծելով նաև նոր աշխատատեղեր։ Թե Google-ի, թե IBM-ի, թե Intel-ի հետ հարաբերվելու առումով, կարծում եմ, դա միշտ չի որ մաչելի է լինում, բայց այս ձևաչափը եւ այս բարձր մասնակցությունը հնարավորություն է դա տալիս։ Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները հնարավորություն են ունեցել մոտիկից ուսումնասիրել զարգացման այն հստակ մոդելները, որոնք ներդրված են Սիլիկոնային հովտում։ Սիլիկոնային հովտի ամենահայտնի plug and play տեխնոլոգիական կենտրոնում տեղի ունեցավ Հայաստանի տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ներկայացուցչական գրասենյակի պաշտոնական բացումը։ Գրասենյակը գործելու է որպես հայկական բարձր տեխնոլոգիաների ընկերությունների համար Միացյալ Նահանգներում վաճառքների եւ ներդրումների խթանման կենտրոն, որը կապահովի հայկական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տեսանելիությունը եւ ներկայությունը Միացյալ Նահանգների շուկայում, ինչպես նաեւ կխթանի բիզնես կապերի ստեղծումը հայկական եւ ամերիկյան ընկերությունների ու ներդրողների միջև։ Ներկայացուցչական գրասենյակի բացման ընթացքում Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանի եւ Վենչուրային հիմնադրամի կառավարման թիմի իդեմս Պիեր Հենեսի միջև ստորագրվեց փոխմբռման հուշագիր Հայաստանում առաջին Վենչուրային հիմնադրամ ստեղծելու վերաբերյալ։ Հիմնադրամի նպատակային չափը կլինի 6 միլիոն ԱՄՆ դոլար, կկատարվեն 200-ից 500 հազար դոլարի չափով ներդրումներ Հայաստանի տեխնոլոգիական ընկերությունում։ Պետություն մասնավոր համագործակցության ներքո մենք 50-50 հարաբերակցությամբ ստեղծում ենք վենչուրային հիմնադրամ, առաջի անգամ մեր պատմության մեջ, որը նպաստելու է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման։ Աշխարհի 17 երկրներ այստեղ ունեն իրենց ներկայացուցչությունները։ Սիլիկոնային հովտում նման ներկայությունն արդեն երաշխավորում է համագործակցության լուրջ ընթացք։ Իրականացվող աշխատանքներում իրենց առանցքային դերակատարությունն են ունեցել Սփյուռքը հայերը, եւ պատահական չէ, որ նոր ստեղծված ներկայացուցչությունն արդեն ամուր հիմքերի վրա է։ Դա Սիլիկոնյան հովտում հայկական ձեռնարկություններն են, հայկական ներուժը, որը կազմակերպվել է երիտասարդ բիզնեսմենների, երիտասարդ մասնագետների շնորհիվ։ Ստեղծված է մի ցանց, որը ներառում է 200 փոքր եւ միջին ընկերություն հայկական մասնակցությամբ։ Անցած տարիների ընթացքում Հայաստանը լուրջ քայլեր է ձեռնարկել Սիլիկոնային հովտին առավել մոտ գտնվելու համար։ Այս կենտրոնը կնպաստի ապագայում համագործակցության ընդլայնմանը։ Մեզ համար չափազանց կարևոր է լսել այն ընկերությունների գնահատականներն, ովքեր աշխատանքներ են իրականացնում Հայաստանում, իսկ այդ ընկերությունները չափազանց գոհ են Հայաստանում գրանցած արդյունքներից։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Armenia Ռուստաընկերություն, Սան Ֆրանցիսկո։